Ինչպես գիտեք, այսօրվա մեր հանդիպման շրջանակներում նաև մենք անպայման առիթ կստեղծենք ավելի մանրամասը ներկայացնել շատ հետաքրքիր մի ֆիլմ, որի զգալի մասը, նկարումների զգալի մասը իրականացվել է հենց Հայաստանում։ Ինչպես նաև ընդհանրապես այսօր կարող դառնանք արվեստին և մշակույթին։ Պարարվեստ, կինո, երևի թե այդպես կարող ենք ընդհանրապես ներկայացնել այսօր մեր հյուրերի հետ ծավալած զրույցների թեման։ Մնացեք մեզ հետ, եթե ինչ-որ մի ժամանակահատված դեռևս հասկացնելու եք մեր հեռուստաընկերության հետ, ապա պարզապես բոլորի ցանկանում ենք հաճելի ժամանց։ Իսկ նրանք, ովքեր տանից դուրս են գալիս, ձեզ անփորձանք երթևեկություն և բարեհաջող ընթացող օր բոլոր տեսակետներից, հուսով, որ այսօր նույնպես աշխատանքային հաջողություններ կունենաք։ Հայկել հեռուստա դիտողներ, շարունակում ենք մեր առավոտյան ծրագիրը արդեն մեր հյուրերի հետ, սիրով ներկայացնում եմ Սիմոն Կագեյանին, փիլիսոփայական գիտությունների դոկտոր, սոցիոլոգիական գիտությունների թեկնածու և
Հայաստան հավերժության տարած ֆիլմի գլխավոր պրոդյուսեր, ինչպես նաև Մեսուտ Ալեն Գրիգորյանը, ֆիլմի ռեժիսոր և պրոդյուսեր։ Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Հատկապես ֆիլմ կինոյի կինո և միգուցե վավերագրական ֆիլմ Հայաստանի մասին ինքներն են արդեն բավական հետաքրքիր թեմա, որովհետև մենք վաղ առավոտյան են ավելի մանրամասն քննարկենք Հայաստան հավերժության տարածք։ Ես կարծում եմ, որ ֆիլմը, եթե ենթադրենք անվանումից, նա պատմական է, ինչ որ թեմաներին է առադառնում։ Դե ֆիլմը սկսվում է համաշխարհային ջրհեղեղից, մասի սարից, 5 տակարանի շրջանից։ Այո, հենց սկզբից ուզում ենք ներկայացնել, որպես Հայաստանը վերածնդի բնորան, ու ֆիլմը սկսվում է Նոյի աչքերով, ոնց որ պատմական մի էքսկուրս 5 դարերից մինչև այսօրվա Երևան, որը կներառի իր մեջ թե տարածքը, թե բնությունը, թե ճարտարապետությունը, թե մշակույթը, և ավարտվելու այսօրվա Երևանով, ինչպիսին այսօրվա Երևանը, ինչպիսին է հայ ժողովրդը այսօր երևի։ Մանուկագյան, դուք կարծում եք, որ ֆիլմը կարելի է վստահ համարել որպես այցեքարտ մեր պետության, այսինքն այն շատ-շատ երկրներում, շատ քաղաքացիներին ճանաչելի կդարձնի Հայաստանը, հա, որպես հին մշակույթով, այսպես և պատմությունով պետություն, հա։ Դե եթե վերցնենք, որ այդ ամենագլխավոր մեր նպատակն է, իհարկե պետք է այդ նպատակին ձգտենք, և այն սյուժետը, որ կա այսօր, ամեն ինչ ներդրվում է, ու իմ կարծիքով կարանք այդ ֆիլմով համաշխարհային հայության, սփյուռքի հայության, համաշխարհային բանով, մակարդակով կարանք ներկայացնենք Հայաստանը, ոնց որ լավ տուրիստական կենտրոն, այնպիսի երկիր, որտեղ որ շատ հետաքրքիր կան տեղեր, հետաքրքիր բաներ, որ ժողովուրդը ուզող մարդիկ կարան գան ու ավելի մոտ իմանան Հայաստանի մասին։ Ընդհանրապես նման ֆիլմերը մեծ մասամբ պատվիրված են լինում որպես կանոն, այսինքն տարբեր զբոսաշրջիկության ասպարեզում, տարբեր խոշոր կազմակերպությունների միավորումը կամ առանձին ինչ-որ ընկերություն պատվիրում է ստեղծագործական թիմին առանձին պետության մասին ֆիլմ, հա, որը որ կընդգծի նրա բոլոր հետաքրքիր երևույթները, մշակութային իրադարձությունները, պատմաճարտարապետական նշանակություն ունեցող տարբեր օբյեկտները կընդգրկեն եւ այլն, որոնք գրավիչ կդարձնեն այս զբոսաշրջիկների համար։ Ես կարծում եմ, որ տվյալ դեպքում ավելի նվիրյալ երևույթի մասն է գնում խոսք, այսինքն ոչ մի պատվեր չկա, պարզապես երկու հայ որոշել են նկարել ֆիլմ Հայաստանի։ Երեք հայ, սցենարը հեղինակն է Արմեն Վաթյանը, որը իմ լավ ընկերն է, մենք Մոսկվայում համագործակցում ենք, ֆիլմեր ենք անում միասին, և դե այս ֆիլմի մոմենտով պատվեր եղել էր, բայց ֆինանսական պատճառներով տապալվել է 2-3 տարի առաջ, և Արմենը ինձ ասաց, լավ սցենար կա, կարող ենք, հա, նկարենք ու Հայաստանի համար լավ կլինի, և ծանոթացա Հարգարժան Կագյանի հետ, և ոնց որ երեքով միացանք, ես որպես ռեժիսոր, Արմենը սցենարիստ, Կագյանը որպես հովանավոր և գլխավոր ներշնչող ուժ, և որոշեցինք միասին այդ ֆիլմը անել։ Պարոն Գագյան, լավ, իսկ ինչից սկսեցիք, հա, վերջիվերջո, ինչ-որ կադրեր, ձմեռային մասը կարծես թե ավարտված է, այսինքն դուք տարվա եղանակներով եք, հա, փորձում աշխատանքը կազմակերպել։ Հա, դե պետք է նենց լինի, որ տարվա բոլոր եղանակները ընդգրկեն, դրա համար մենք շտապ եկանք, որ ձմեռվա կադրերը հասցնենք, նկարել ենք արդեն Ծաղկաձորում, հա, նկարահանումներ արենք, մի քանի նկարահանումներ կանենք մի քիչ հետո, բայց էլի, որ ձուն ելնի այս սարերի վրա, բայց հիմա ամբողջովին ձնի մեջ են, շատ հետաքրքիր չեն կադրերը ստացում, բայց որ մի կողմից կանաչ երևաց, մի կողմից ձունը, ավելի հետաքրքիր կլինեն, որ դրա համար մենք մի քիչ հետո էլի կգանք, այդ նկարահանումները անենք, դե հետո հետագայում Սևանը, Ամառվա բաներն էլ, իսկ կվերջացնենք Աշունը, դե Հայաստանի Աշունը, այդ ուրիշ խոսք է, այլ է, այդ արդեն
Իդեպ միայն Հայաստանը չենք նկարելու, որտեվ դրա հետ միասին ամբողջ Լեռնային Ղարաբաղի տարածքն ենք նկարահանելու, և դա երիտե արդեն մայիսից կսկսենք։ Բայց ես այսպես հասկացա, շատ մեծ ծավալի աշխատանք եք սկսում, որքան տևողություն է ֆիլմը, եթե պատկերացնում ավարտել։ 52 րոպե է տևողությունը, բայց ծավալը իսկականից շատ մեծ է, ընդգրկումը շատ մեծ։ Ես կարծում եմ, եթե միայն պատմում մշակութային նշանակություն ունեցող ճարտարապետական, հա, այսպես շինությունները միայն բոլոր հեղինակավորը, այսպես հայտնի կամ արժանի հատուկ ներկայացնել ֆիլմում արդեն բավականաչափ շատ է։ Դա ճիշտ է, բայց գիտեք ինչ, մենք ուզում ենք ֆիլմը նախատեսված է Սպյուրքի համար, 3 լեզուներով կլինի՝ հայերեն, անգլերեն, ռուսերեն, 52 րոպե տևողությամբ, ցուցապրեմիերան երևի դեկտեմբերին կլինի Ամերիկայում, Ռուսաստանում և Հայաստանում, պայմանավորվածության մեջ ենք BBC-ի ճանաչողական շարքի հետ, ուզում ենք, որ այնտեղ գնա ֆիլմը, ռուսական երկու ալիքների հետ հիմա բանակցություններ են գնում, Կուլտուրա և Միր ալիքներով ցուցադրվի, և Հայաստանի ալիքներից հիմա մտածում ենք նախընտրությունը ում տալ, որտեղ հետաքրքրությունը կա, և ուզում ենք մի այցեքարտ սարքենք, որը ամփոփի իր մեջ ամեն ինչ, ամեն ինչից քիչ-քիչ, որ տեսնողը նայելով զգա ու իմանա, ինչ բան է Հայաստան։ Դա նպատակը, ասենք, տուրիզմի զարգացումն է, որպեսզի ժողովուրդը իմանա սփյուռքահայերը և արտասահմանցիք, բայց եթե լավ ստացվի, մենք ամեն ինչ կանենք, որ դա ստացվի, երիտե տեսաշարք գնա, սերիալներ լինեն, ասենք, շատ սերիալներից բաղկացած լինի ֆիլմը, ու այն ժամանակ արդեն մենք ամեն մի մարզինք տրամադրենք առանձին ֆիլմ։ Եվ օգտվելով առիթից ուզում եմ ասել, որ մենք, ասենք, Ռուսաստանից ենք եկել ու ուզում ենք այս ֆիլմը անել, Հայաստանը այսօր ծաղկում է, ամբողջությամբ շինարարություն է գտնում, շատ հարուստ ու բարերար մարդիկ կան, մենք առաջարկում ենք, եթե ցանկացողներ կլինեն, կարող են միանալ այս պրոյեկտին, իրենց լումաներ դնել և մասնակցել ընտանուր։ Որ հետո չասեն, եկան Ռուսաստանից, գրավեցին մեր Հայաստանը, մեզ ոչ մի բան չասեն, նկարին, մեզ չընգրկեցին այդ գործի մեջ։ Որո դեպքում ասեմ, շահում եմ այս ամենին, շահում եմ միայն մեր ազգը, այնպես որ կարծում եմ, որ նման այսպես զրույցներով խոսակցությունը առիթը չլինի, պարոն Կագյան, և ընդմիջենք մեր զրույցը գովազդով, և հիշեցնենք հեռախոսի համարը, որով մեզ կարող են զանգարել հեռուստադիտողներ ուղղելով իրենց հետաքրող հարցերը. 39-27-05 դա մեր ուղիղ կապի հեռախոսի համարն է, և փոքրիկ գովազդային ընդմիջումից հետո կշարունակենք ուրուցը Սիմոն Կագեյանի և Ալեն Գրիգորյանի հետ, մնացեք մեզ հետ։ Բեկո, նորացված տեսականի և զեղչեր կանանց գարնանային տոնի արդիվ։ Գնեք մարտի 8-ից ապրիլի 7-ը ավտոմատ լվացքի մեքենա և ստացեք հաճելի նվեր արդուկ։ Բեկո ապրանքանիշի ցանկացած ապրանք սպասված նվեր է կանանց գարնանային տոնի արդիվ։ Բեկո, արդեն նաև Նալբանդյան 116 հասցեին։ Շառնակում ենք զրուցը մեջ ուրետ, հիշեցնում եմ, որ խոսկը գնում է Հայաստան հավեր տարածք կոչված ֆիլմի մասին, որ նկարահանման փուլում է դեռևս, ֆիլմը Հայաստանի մասին, ֆիլմ, որ կներկայացնի Հայաստանը բոլոր հնարավոր տեսանկյուններից ողջ աշխարհին, այդ թվում նաև հետաքրքիր կլինի սփյուռքահայ մեր սփյուռքահայ հեռուստադիտողներին, ընդհանրապես ֆիլմի դիտողներին, քանի որ այնտեղ կլինի Հայաստանը 2006 թվականի կտրվածքով, այսինքն այն ամենը, ինչ փոփոխվել է խորհրդային տարիներից սկսված, քանի որ շատ-շատ ինչ խոսք հայրենակիցներ ունենք, որոնք դեռևս շատ հնացած պատկերացումներ ունեն, ասենք հայրենիքի մասին, ինչ կասեք դրա մասին, Ալեն։ Դա ճիշտ է, ճիշտ է, որովհետև շատ ընկերներ ունեմ, որոնք արտասահմանում եղել են ու ինչ-որ արտասահմանցիների հետ կապ ունեն, թեկուզ մեր բեմադրող օպերատորը, հայտնի երիտասարդ տաղանդավոր Հայաստանի օպերատորներից է, Մկրտիշ Մալխասյանը, պատմում է, ասում է, գնացել ենք Հունաստան, թե որտեղ նկարահանման ու հովանավորը սփյուռքահայ, ասում է, կոմպյուտեր գիտես ինչ է, ադիգա արկղմ է, մեջը չեմ անում, ինչ գործողություն կենե, ինտերնետ ապա գիտես ինչ է, բայց դա
amot e. Amot mes hamar yerevi vor yev nranc hamar vor chen imanum vor Hayastana tegum chi mnum. Yete artasaman arach e gnum, uremen Hayastana le arach gnum. Yev aysor vadrutyam napataknes meken el da e vor ts'uis tal vor Hayastana shat e arach gnatsel yev ashkharits hechi mnatsel. Arjani e ene, ka Hayastan tenas zhamanak anskatsnes imanas. Shnorakalutyun zes, hargeri yurer. Ցավոք ժամանակով է սահմանակված, իսկ սահմանապակված վստահում շատ հետաքրքիր իրադարձություններ են կապված ֆիլմի նկարանումների հետ, այնուամենայնիվ հուսով ունենք, մենք առիթ կունենք եւս մեկը կհանդիպելու ֆիլմը ավարտվելուց հետո։ Անպայման։ Եվ ինչու մի հատված կներկայացնենք նաեւ մեր ուստադիտողներին, քանի որ պրոֆեսիոնալ թիմը զբաղված է ֆիլմի նկարանումով եւ վստահ ենք, որ այն նորովի կներկայացնի այն, ինչը մենք բազմիցս տեսել ենք, նկատել ենք եւ կուզենայինք, որպես հենց այդպիսին ներկայացվեր Հայաստանը ողջ աշխարհին։ Շնորհակալություն ձեզ աշխատանքի համար եւ հուսով եմ անջողության կփսակվի։ Շնորհակալում ենք մեր արարողության հանդիպումը։ Հիշեցնում եմ, որ հայկական երկրորդ հեռուստա ալիքի եթերում է Բարելույս Հայաստանը եւ փոքրիկ երաժշտական միջումից հետո կներկայացնենք ձեզ մեր հաջորդ զրուցակցին։ Մնացեք մեզ հետ։